Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի պատասխանատու Բագրատ Միկոյանը արձագանքել է ԿՊԱԿ-ն պատգամավոր Վահագն Ալեքսանյանին։ ԿՊԱԿ-ն պատգամավորը այսօր խորհրդարանում Քոչարյանի ձայնով ինչ-որ ձայնագրություն էր միացրել, որն իբրև ուղված էր Պուտինին։ Այսպես կոչված ձայնագրությունը առաջին անգամ համացանցում հայտնվել է 2023 թվականի սեպտեմբերին։ Լա ասոբը տուպարիլիխ մեջբերեմ նախագահ Քոչարյանի արձագանքը այդ չակերտավոր ձայնագրությանը։ Այդ արձագանքը արվել է 2023 թվականի սեպտեմբերի 20-ին մեջբերում։ Այդ կեղտոտ և էժանագին կեղծիքը պատրաստվել է նեյրոցանցերի տեխնոլոգիաների կիրառմամբ։ Ին վերջին հեռախոսազրույցը Պուտինի հետ եղել է 2021 թվականի ապրիլին, երբ այսով գտնվում էի Մոսկվայում, և խոսակցության թեման եղել է իրավիճակը Արցախում։ Ակնհայտ է, որ այս կեղծիքի հենց այս պահին հայտնվելը կապված է Արցախում ողբերգական իրադարձությունների և ինձ գալիք քաղաքական գործընթացներում չեզոքացնելու հետ մեջբերման ավարտ։ Իսկ իմ կողմից ավելացնեմ, որ լափել բարի ամենամատչելի բացատրությունը ազգային ժողովում կարող է լինել ամբիոնին որևէ խոզ բարձրացնելը և ցուցադրելը։ Իդեպ պարտադիր չէ, որ խոզը խրխրա ամբիոնից, բավական է միայն հայտնվի այնտեղ և դրանով վաստակի իր հանապազորյա լափը։